Բարև ձեզ, Վարշավայից իր աշխատանքն է շարունակում ՎՏՀ Հայաստան Նյուզը։ Տաղավարում աշխատում է Ռազմիկ Մարտիրոսյանը։ Նիկոլ Փաշինյանը բացահայտել է Գրիգորյան Հաջիև հանդիպման մանրամասները, ինչ քայլեր է ակնկալում Թուրքիան Հայաստանի կառավարությունից։ Իրանն ու Միացյալ Նահանգները համաձայնագիր են ստորագրել։ Այս եւ այլ թեմաների վերաբերյալ կխոսենք առաջիկա րոպեներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը բացահայտել է Արմեն Գրիգորյանի եւ Հիկմետ Հաջիևի հանդիպման մանրամասները։ Փաշինյանը նախ ազգային ժողովում հայտարարեց, որ Հաջիևի այցը պատերազմի սպառնալիքը կառավարելու համար էր։ Իսկ այսօրվա ճեպազրույցում պարզաբանեց ինչի մասին է խոսքը։ Ես եմ Արմեն Գրիգորյանին հանձնարարել, որպեսզի Ադրբեջանի իր գործընկերոջ հետ քննարկի կա արդյոք հետաքրքրություն, այսինքն շոշափիդման հանդիպման անհրաժեշտություն կա, թե ոչ։ Երկրորդը մենք եւ Ադրբեջանի փորձագիտական եւ Հայաստանի փորձագիտական շրջանակներում մենք տեսնում էինք որոշակի միտումներ, որոնք կարող են սրել իրավիճակը եւ մենք ինչպես եւ պարտավոր ենք զբաղված ենք իրադրության կառավարման։ Մենք ոչ մեկին ոչ մի բացատրություն չենք տվել, մյուս կողմից դիվանագիտական հիմնական աշխատանքը աշխարհի բոլոր երկրների հետ հենց հիմնականում դրա մասին է, կողմերը իրենց դիրքորոշումները իրար համար պարզաբանում են եւ մտահոգությունները իրար համար պարզաբանում են։ Այսինքն որ ցանկացած X2 երկրի ներկայացուցիչ, որ հանդիպում են, ինչ են անում։ Իրար առաջ հարցեր են բարձրացնում, դիրքորոշումները պարզաբանում են, որպեսզի դիրքորոշումները երրորդ կողմերի կամ մամուլի կամ այլ միջոցների միջոցով չստացվեն։ Այսինքն դա այն ինչ որ դուք անվանում եք նվաստացուցիչ, ոչ մի բանի բացատրություն չի տալիս, բայց բոլոր առանց բացառության բոլոր բանակցությունները աշխարհի բոլոր երկրների բանակցությունները բոլոր երկրների հետ հենց դրա մասին են։ Թուրքիայի եւ Հայաստանի հարաբերությունների կարգավորման արդյունքը կախված է Փաշինյանի կառավարության քայլերից։ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանն է հայտարարել ամփոփելով Ռուսաստան կատարած այցը։ Թուրքական Թուրքիե թերթին տված հարցազրույցում Ֆիդանն ասել է, որ հարաբերությունների կարգավորման ուղղությամբ կարևոր քայլեր արդեն արվել են թե Հայաստանի, թե Թուրքիայի կողմից։ Ըստ Ֆիդանի ակնհայտ է, թե նոր փուլում ինչ պետք է անել։ Մենք պատրաստ ենք կարգավորման, երբ դրա համար համապատասխան պայմաններ ստեղծվեն, ասել է Թուրքիայի արտգործնախարարը։ Նրա խոսքով Փաշինյանի կառավարությունը կարևոր քայլեր է ձեռնարկել կարգավորման ուղղությամբ, իսկ Թուրքիայի նախագահի հանձնարարությամբ Անկարան եւս մի շարք քայլեր է արել, այդ թվում ուղիղ օդային հաղորդակցության եւ առևտրի հաստատման ուղղությամբ։ Միացյալ Նահանգներն ու Իրանը համաձայնագիր են ստորագրել։ Թեհրանը պարտավորվել է նոսրացնել բարձր հարստացված ուրանի իր պաշարները, իսկ Միացյալ Նահանգները ժամանակավորապես մեղմացնում է Իրանի նկատմամբ կիրառվող պատժամիջոցները։ Վերսալյան պալատում համաձայնագրի ստորագրումից հետո Թրամփը հերթական անգամ սպառնացել է վերսկսել հարձակումները, եթե Իրանը չկատարի իր պարտավորությունները։ Միևնույն ժամանակ Թրամփը շեշտել է, արդար չի լինի, եթե Թեհրանը բալիստիկ հրթիռներ չունենա։ Նախկինում նա խոստացել էր ամբողջությամբ ոչնչացնել Իրանի բալիստիկ հրթիռները։ 14 կետից բաղկացած փաստաթուղթը շրջանցում է մի շարք առանցքային հարցեր, օրինակ Իրանի միջուկային ծրագրի ապագան, թողնելով դա հետագա համապարփակ համաձայնագրին։ 60-օրյա բանակցային ժամկետ է սահմանվում, որի սկիզբը կազդարարվի ուրբաթ օրը Շվեյցարիայում։ Վերլուծաբանների գնահատմամբ սա Վաշինգտոնի կողմից լուրջ զիջում է, որի նպատակը համաձայնության հասնելն էր, չնայած նախկինում հնչեցված կոշտ հայտարարություններին։ Հայաստանի, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի եւ Հունաստանի մասնակցությամբ Հայաստանում մեկնարկել է Արծիվ գործընկեր 2026 զորավարժությունը։ Զորավարժությանը ներգրավված են Հայաստանի զինված ուժերի խաղաղապահ բրիգադի, Եվրոպայում եւ Աֆրիկայում Միացյալ Նահանգների ցամաքային զորքերի ու Կանզասի ազգային գվարդիայի, Ֆրանսիայի, Հունաստանի զինված ուժերի զինծառայողները։ Զորավարժության հիմնական նպատակներն են խաղաղապահ գործողությունների շրջանակում միջազգային խաղաղապահ առաքելությունների մասնակցող ստորաբաժանման փոխգործակցելիության մակարդակի բարձրացում, կառավարման եւ մարտավարական հաղորդակցման լավագույն փորձի փոխանակման իրականացում, Հայաստանի խաղաղապահ ստորաբաժանման պատրաստվածության ամրապնդում։ Ռուսաստան կատարած այցից հետո Թուրքիայի արտգործնախարարի հայտարարությունն ինչ էր նշանակում, ինչ քայլեր են ակնկալում Փաշինյանի կառավարությունից, հայ-ռուսական հարաբերությունների ներկայիս լարվածությունն ինչի կարող է հանգեցնել։ Թեմաների վերաբերյալ կզրուցենք միջազգայնագետ Վարդուհի Հարությունյանի հետ։
Թուրքիայի արտգործնախարար Ֆիդանի հայտարարությունն ինչ է նշանակում, ինչ քայլեր են ակնկալում Փաշինյանի կառավարությունից եւ ինչու հենց մոսկովյան այցից հետո նա խոսեց այդ մասին։ Իրականում Թուրքիայի արտգործնախարարի այս հայտարարության մեջ որևէ նորություն չկա, մշտապես թուրքական կողմի հիմնական ակնկալիքը եղել է Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորումը, որը այսպես ասած կանաչ լույս պետք է վառի նաև Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման համար։ Այս հայտարարության գործնական դրսևորումներ ենք մեկ անգամ տեսել եւ տեսել ենք նաև սինխրոնացված գործողություններ Ադրբեջանի ու Թուրքիայի միջև։ Մասնավորապես վերջերս Թուրքիայի արտգործնախարարությունը հայտարարեց Հայաստանի հետ ուղիղ առևտուր սկսելու մասին, ինչպես նաև հայտարարվեց, որ Հայաստանը կարող է օգտվել ախալքալաք կարս երկաթուղուց, սա հենց տեղի ունեցավ այն բանից հետո, երբ նույն գործընթացը տեղի ունեցավ նաև Ադրբեջանի հետ, այսինքն Ադրբեջանի կողմից բացվեց առևտրի հնարավորությունը, ինչպես նաև տարանցման հնարավորությունը եւ մենք այժմ Ղազախստանից եւ Ռուսաստանից արդեն Ադրբեջանով տարանցման ապրանքներ ենք ստացել։ Իրականում Հայաստան-Թուրքիա կարգավորման այս գործընթացում որոշակի տեղաշարժ ենք տեսնում, դեպի գործնական փուլ է շարժվում գործընթացը, բացի այս երկու տեղաշարժից վերջերս նաև ունեցանք Գյումրի Կարս երկաթուղու վերաբացման շուրջ աշխատանքային խմբի հանդիպում, նաև գործարարների հանդիպում, ջրային ռեսուրսների համատեղ օգտագործման վերաբերյալ հանձնաժողովի նիստ եւ այլն, այսինքն սա ցույց է տալիս, որ սա այլ տեղից շարժվում է, բայց իրականում թուրքական կողմի այս սպասողականությունը հենց Ադրբեջանով է պայմանավորված, այսինքն այդ սինխրոնացմամբ եւ թեպետ այս գործնական փուլ է մտել հարաբերությունների կարգավորումը եւ տանտաղ քայլերով առաջ է գնում, սակայն Թուրքիայի կողմից իրականում բավական լուրջ ակնկալիքներ կան եւ այսպես ասած գնդակը իրենց դաշտում է ավելի շատ, քան հայկական կողմի։ Հայ-ռուսական հարաբերություններին անդրադառնանք, երկկողմ հարաբերություններում ներկայիս լարվածությունն ինչի կարող է հանգեցնել, թե ինչ-որ պահից Ռուսաստանը կդադարեցնի Հայաստանի հանդեպ կիրառվող տնտեսական սահմանափակումները։ Կարծում եմ, որ ինչ-որ փուլում երկխոսությունը կրկին կվերականգնվի եւ հարաբերությունները նորից բնականon հունի մեջ կընթանան։ Այսօր նաև հայտարարվեց, որ Հայաստանի վարչապետը մասնակցելու է ԵԱՏՄ-ի միջկառավարական խորհրդի նիստին։ Այստեղ արդեն կտեսնենք ինչպես է ընթանում գործընթացը, բայց սա ավելի կոնկրետ ժամանակահատվածով պայմանավորված իրողություն էր, այս լարվածությունը, նախ ընտրական գործընթացներն էին, գիտեք, Ռուսաստանի հետաքրքրվածությունը Հայաստանում տեղի ունեցած խորհրդարանական ընտրություններով, բացի այդ լարվածությունը նաև հաջորդեց Հայաստանում կայացած Եվրամիության բարձր մակարդակի հանդիպումներին, հայ-եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին, Հայաստան-Եվրամիություն առաջին գագաթնաժողովին եւ ըստ էության այստեղ նախանշվեց հարաբերությունների խորացումը ու Ռուսաստանից որոշակի արձագանք էր, բայց իրականում սա որոշակիորեն իրենց հայտարարությունները հիմնականում, եթե ուշադիր ենք լինում, ավելի շատ ուղղված են Եվրամիության հետ Հայաստանի հարաբերությունների սերտացմանը, թե փորձագիտական դաշտում, թե պաշտոնական հայտարարությունների մասին է խոսքը, իրականում սա որոշակիորեն կեղծ օրակարգ է, քանի որ օրենքը Հայաստանում Եվրամիության անդամակցության գործընթացի մեկնարկի մասին ընդունվել է դեռևս 1 տարի առաջ, 2025-ի մարտին, եթե ճիշտ եմ հիշում, բայց Ռուսաստանի կողմից մենք նման կոշտ արձագանք չտեսանք, ուստի այստեղ ավելի շատ քաղաքական մոտեցում է, քան պայմանավորված է օրինակ ԵԱՏՄ-ի հետ կապված ինչ-որ իրավական սահմանափակումներով եւ այլն։ Միևնույն ժամանակ այստեղ կարևոր է, որ իրական մտավախությունը որն է Ռուսաստանի, այն է, որ Հայաստանը դիվերսիֆիկացնում է իր տնտեսությունը, ինչպես մյուս ոլորտներում ունի այդ դիվերսիֆիկացիան, այստեղ Ռուսաստանի մտավախությունները կապված են օրինակ Կովկասյան երկաթուղիների հետ, կոնցեսիայի հարցը գիտեք, այս պահին քննարկվում է նաև էներգետիկ ոլորտի դիվերսիֆիկացիայի հետ
Եվ Ռուսաստանը այսպիսով փորձում է իր հիմնական լծակները Հայաստանի նկատմամբ չկորցնել։ Իրականում այս լարվածությունը եւ Ռուսաստանի կողմից այս քայլերը բացասաբար են ազդում հենց հայ-ռուսական հարաբերությունների վրա ու նաեւ Ռուսաստանի ընկալման վրա Հայաստանում, որի դրսևորումներ մենք նաեւ ընտրական գործընթացներում տեսանք, ուստի կարծում եմ, որ շուտով որոշակիորեն կարգավորման միտումներ մենք կգրկենք։ Հենց սա է հարցը, որ Ռուսաստանի կողմից Հայաստանի հանդեպ կիրառվող սահմանափակումների ֆոնին Եվրամիությունը Հայաստանին աջակցություն է տրամադրելու։ Նիկոլ Փաշինյանը իհարկե հրաժարվեց այդ թեմայի վերաբերյալ մանրամասներ ներկայացնել իրավիճակը չսրելու պատճառաբանությամբ, բայց ընդհանուր առմամբ ինչ կարող է այս փուլում Եվրամիությունն առաջարկել Հայաստանին, արդյոք Ռուսաստանի քայլերը հակառակ ազդեցություն չեն ունենում եւ ել ավելի չեն խորացնում Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները։ Այո, համաձայն եմ, որոշակիորեն ավելի մղում են այդ հարաբերությունների ավելի սերտացման ու այդ գործընթացի արագացմանը։ Նույնը մենք նաև տեսանք անվտանգության ոլորտում, երբ ՀԱՊԿ-ի եւ Ռուսաստանի արձագանքներին, Հայաստանի անվտանգության հարցերին, Հայաստանը դիվերսիֆիկացրեց անվտանգությունը եւ մեծացրեց նաև հարաբերությունների աշխարհագրությունը այս ոլորտում, թե զենքերի ձեռքբերման մասով, թե ռազմավարական գործընկերությունների ստորագրման մասով, ու նույնը կարող ենք նաև այստեղ տեսնել։ Եվրամիությունից այս փուլում կարող ենք ակնկալել իհարկե ֆինանսական աջակցություն, որի մասին արդեն հայտարարվել է 50 միլիոնի չափով, բացի այդ որոշակիորեն կապված հենց այն ապրանքների հետ, որոնց նկատմամբ սահմանափակումներ կիրառեց Ռուսաստանը, այդ ապրանքների մասով մաքսային գործընթացների բարձեցում կարող ենք ակնկալել, ինչ-որ մաքսատուրքերի նվազում, սրանց ձևով աջակցություն, հնարավոր է նաև Հայաստանում որոշակի հենց նախագծերի իրականացում, օրինակ հայկական ապրանքների ավելի եվրոպական շուկաներին համապատասխանության չափանիշներին համապատասխանությունը բարձրացնելու տեսանկյունից, նաև սրան էր միտված, այս հարցերի քննարկմանն էր միտված նաև Արարատ Միրզոյանի այցը Բրյուսել եւ մասնակցությունը Եվրամիության արտգործնախարարների հանդիպմանը, ու նաև հայտարարվել է արդեն, որ Մարտակոսը լայնահարցերով անձնակատարներ ժամանելու Հայաստան եւ այս հարցերը կարծում եմ ավելի մանրամասն կքննարկվեն հենց այդ այցի շրջանակում, եւ այս օգնությունը Եվրամիության կողմից որոշ հնարավորություններ իհարկե բացում է Հայաստանի համար, օրինակ գործարար կապերի զարգացումը եվրոպական կողմի հետ կամ որոշակի լոգիստիկ հնարավորությունների բացահայտում, որոնք նախկինում չեն օգտագործվել, ինչպես նաև եվրոպական շուկայի հետ ծանոթանալը կամ եվրոպական շուկայի կողմից հայկական ապրանքներին ծանոթանալը, բայց իհարկե այս օգնությունը եւ աջակցությունը սրանք ավելի շատ ժամանակավոր լուծումներ են, որոնք ուղղված են Ռուսաստանի գործողությունների արդյունքում այդ հետևանքների մեղմանը, ու իրականում Հայաստանը պիտի արագացնի նաև բնային աշխատանքը կապված Եվրամիությանը ինտեգրվելու հետ, հենց տնտեսական մասով, ու կարծում եմ դրանից հետո արդեն ավելի խորը ինտեգրման մասին հնարավոր կլինի խոսել։ Այսինքն Ռուսաստանի այս քաղաքականությունը ել ավելի է խորացնում Հայաստանի հարաբերությունները Եվրամիության հետ։ Ինչ-որ առումով, այո։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ Մոսկվայի ուղղությամբ իրականացված զանգվածային օդային հարձակումը Կիևի Պեչորյան մայրավանքի դեմ ռուսական հարձակման պատասխանն էր եւ զգուշացրել է, եթե հարձակումները շարունակվեն, ապա Մոսկվան կայրվի։ Մոսկվան ծխի մեջ է, օդանավակայանները կատվածահար են, իսկ ճանապարհներին կիլոմետրերով ձգվող խցանումներ։ Ռուսաստանի մայրաքաղաքը ենթարկվել է անօդաչու թռչող սարքերի ամենախոշոր հարձակմանը։ Ուկրաինա լայնածավալ ներխուժման սկզբից ի վեր։ Հիմնական թիրախը դարձել է Մոսկվայի նավթավերամշակման գործարանը։ Կիևում հայտարարում են, որ շարունակելու են հարվածներ հասցնել այն օբյեկտներին, որոնք ռուսական բանակին ապահովում են վառելիքով եւ ֆինանսական միջոցներով։ Պայթունի ընթացքում երկինք նետված վառելիքի պահեստարանի կափարիչի կադրերը տարածվել են բոլոր սոցիալական ցանցերում։ Մոսկվան վերապրել է ամենամասշտաբային հարձակումը Ռուսաստանի Ուկրաինա լայնածավալ ներխուժման սկզբից ի վեր։ Տասնյակ քրդեհներ, սև ծուխ, նավթավերամշակման գործարանի պահեստարաններ եւ բնակելի տներ։ Քաղաքապետը հայտարարել է, որ Մոսկվայի վրա հարձակվել են ավելի քան 180 անօդաչու թռչող սարքեր։
Հիմնական հարվածները հասցվել են Կապուտնիայի նավթավերամշակման գործարանի տարածքին, որը մայրաքաղաքային տարածաշրջանի խոշորագույն նման ձեռնարկությունն է։ Գործարանը տարեկան վերամշակում է շուրջ 11 միլիոն տոննա նավթ եւ ապահովում Մոսկվայի դիզելային վառելիքի պահանջարկի մոտ կեսը։ Defense Express-ի վերլուծաբանների հաշվարկներով անօդաչուների թռիչքի ուղու վրա գտնվել են առնվազն 5 պանցիր հակաօդային պաշտպանության համալիրներ, սակայն դա չի խանգարել դրանց հասնել նպատակակետերին։ Կապուտնիայի նավթավերամշակման գործարանը հարձակման էր ենթարկվել նաև 2 օր առաջ։ Նախորդ հարձակումից հետո գործարանը ժամանակավորապես դադարեցրել էր աշխատանքը, իսկ այժմ հետևանքները շատ ավելի ծանր են։ Մոսկվայի օդանավակայաններում արդեն չեղարկվել կամ հետաձգվել է 527 չվերթ։ Ամենաբարդ իրավիճակը Շերեմետովոյում է։ Մի շարք խոշոր քաղաքներից դեպի Մոսկվա տանող ելքերն արգելափակվել են։ Մոսկվայի օղակաձև ճանապարհի մուտքերի մոտ առաջացել են բազմակիլոմետրանոց խցանումներ։ Ճանապարհային սահմանափակումների պատճառով տաքսիների պատվերների կատարման ժամանակը 15 րոպեից հասել է մինչև 1.5 ժամի։ Մոսկվայի նավթավերամշակման գործարանին հասցված հարվածներից անմիջապես հետո արդեն արձանագրվել են այսպես կոչված նավթային անձրևներ։ Սոցիալական ցանցերում բնակիչները նաև նշում են, որ մայրաքաղաքի շուրջ տեղակայված հակաօդային պաշտպանության ուժերը չեն կարողանում լիարժեք կատարել իրենց առաջադրանքները։ Սոցիալական ցանցերում հրապարակվել են լուսանկարներ, որոնցում երևում են գնդաց հրորտներ եւ հերթապահներ պատերի, աշտարակների եւ մավզոլեի մոտ։ Կամուրջների վրա տեղակայված են զրահապատ մեքենաներ եւ պիկապներ, իսկ առանձին զրահամեքենա գտնվում է հենց Կրեմլի մոտ։ Ուկրաինայում պաշտոնապես հաստատել են Մոսկվային հասցված հարվածը։ Վլադիմիր Զելենսկին այդ հարձակումը բնութագրել է որպես լիովին արդար պատասխան ռուսական կողմից ուկրաինական քաղաքների դեմ շարունակական հրթիռային եւ անօդաչու հարձակումներին։ Մենք չենք ցանկանում այս պատերազմը եւ երբեք էլ չենք ցանկացել։ Այս մասին բոլորը գիտեն նաեւ մեր գործընկերները, եւ մենք անկասկած չենք ցանկանում, որ թշնամու պատճառով Ուկրաինան այրվի։ Սակայն եթե Ուկրաինան այրվի, ապա կայրի նաև ձեր Մոսկվան։ Ուստի եւս մեկ անգամ ընդգծում ենք, ժամանակն է դադարեցնել ագրեսիան, ժամանակն է ավարտել այս պատերազմը։ Ուկրաինայի զինված ուժերի անօդաչու համակարգերի ուժերի հրամանատար Ռոբերտ Բրովդին հաստատել է, որ վերջին մեկ ամսվա ընթացքում ուկրաինական անօդաչու ստորաբաժանումներն արդեն երրորդ անգամ են հարձակվել Մոսկվայի նավթավերամշակման գործարանի վրա։ Նրա խոսքով գործողությանը մասնակցել են նաև հատուկ գործողությունների ուժերը, Ուկրաինայի անվտանգության ծառայությունը եւ գլխավոր հետախուզական վարչությունը։ Ռուսաստանի նավթավերամշակման գործարանները շարունակում են մնալ առաջնահերթ թիրախներ, քանի որ դրանք ռուսական բանակին ապահովում են վառելիքով, իսկ պետությանը պատերազմը շարունակելու համար անհրաժեշտ եկամուտներով։ Լեհաստանն ու Գերմանիան խորացնում են ռազմական համագործակցությունը Եվրոպայի անվտանգության աճող մարտահրավերների պայմաններում։ Վարշավայում ստորագրվել է նոր պաշտպանական համաձայնագիր, որը սահմանում է երկու երկրների համատեղ գործողությունների շրջանակը մի շարք ռազմավարական ոլորտներում, ներառյալ ռազմական զորավարժությունները, լոգիստիկան, կիբերանվտանգությունը եւ Բալթիկ ծովի անվտանգության ապահովումը։ Լեհաստանի պաշտպանության նախարարության հաղորդմամբ նախաձեռնության նպատակն է համակարգել արդեն իսկ գոյություն ունեցող օպերատիվ համագործակցությունը, հաշվի առնելով կենտրոնական եւ արևելյան Եվրոպայում անվտանգության ներկայիս իրավիճակը։ Նշվում է, որ նոր փաստաթուղթը կլրացնի ՆԱՏՕ-ի եւ Եվրոպական միության շրջանակներում գործող պաշտպանական մեխանիզմները։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Հետևեք մեզ ՎՏՀ Հայաստան Նյուզի Facebook-յան եւ YouTube-յան հարթակներում, որպեսզի բաց չթողնեք օրվա կարևոր նորությունները։